Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում սկսում ենք նոր հաղորդաշար, որի շրջանակներում կխոսենք պատմության, մշակույթի, հայագիտության, հայի հոգեկերտվածքի և մեզ հուզող շատ այլ հարցերի մասին։ Այսօր կխոսենք Ռուսաստանի կողմից ընդունված դեկրետի մասին, Թուրք-Հայաստանին վերաբերող, որի շրջանակներում ստեղծվելու էր Արևմտյան Հայաստանում պետություն, որը ունենալու էր ազատ ինքնորոշման իրավունք և միգուցե հասներ մինչև լիակատար անկախության։ Թեմայի շուրջ կխոսենք պրոֆեսոր Վլադիմիր Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Բարև։ Այս տարի նշելու ենք դեկրետի 100-ամյակը, և որը մեր հայ ժողովրդի համար շատ կարևոր նշանակություն ուներ։ Սկսենք նրանից, թե ինչպիսին էր այդ ժամանակ Թուրք-Հայաստանի վիճակը, երբ դեկրետը արդեն մտավ շրջանառության մեջ։ Դեկրետի ընդունման նախորդին Անդրկովկասում և ընդհանրապես Կովկասյան ռազմաճակատում իրավիճակը բավական բարդ էր։ Բարդ էր այն առումով, որ Ռուսաստանում տեղի էր ունեցել 1917 թվականի փետրվարյան հեղափոխությունը, փոխվել էր իշխանությունը, ռուսական զորքերը առաջին համաշխարհային պատերազմին մասնակցում էին երկու ճակատով, արևմտյան ճակատում անհաջողություն էին ասել, իսկ Կովկասյան ռազմաճակատում ռուսական զորքերը գրավել էին Թուրքիայի տարածքի մի զգալի մասը, որի մեջ մտնում էր նաև Արևմտյան Հայաստանը, խորացել են շուրջ 600 կիլոմետր, զորքերը պահում էին 1200 կիլոմետր երկարությամբ սահման, Սևծովից մինչև Ուրմիա լիճ, որն ընդգրկում էր ամբողջ Արևմտյան Հայաստանը։ Այդպիսի պայմաններում առաջին անգամ մեր իրականության մեջ 1917 թվականի հոկտեմբերի սկզբին Ստեփան Շահումյանը Թիֆլիսում տեղի ունեցած Կովկասյան սոցիալ-դեմոկրատական կազմակերպության համագումարում առաջարկեց Արևմտյան Հայաստանում հաստատել անկախ ինքնիշխան պետություն, արևմտահայերին շնորել ինքնորոշման իրավունք և առաջարկեց նաև, որ Անդրկովկասը բաժանվի 3 հիմնական ազգությունների ըստ իրենց ազգային բնակավայրերի, առաջինը արևմտյան Անդրկովկաս, որն իր մեջ ընդգրկում էր Թիֆլիսի նահանգի մի մասը, Քութայիսը և Բաթումի մի մասը, հարավային Անդրկովկասը, դրա մեջ մտնում էր Երևանի նահանգը, Թիֆլիսի նահանգի մի մասը, այսինքն Ջավախքը և Ղազախը, Ելիզավետպոլի նահանգի մի մասը, այսինքն Զանգեզորը և Ղարաբաղը, Երևանի նահանգը, պարզ է նրա հետ նաև Նախիջևանը։ Երրորդը Արևմտյան Անդրկովկասը բաժանում էր հետևյալի Բաքվի նահանգը, Ելիզավետպոլի նահանգի մի մասը, որտեղ ապրում էին մամեդական բնակիչները, և Դաղստանի մի մասը։ Այսինքն առաջին անգամ և Արևմտյան Հայաստանի անկախության հարցը և Անդրկովկասի 3 հանրապետություններին ըստ ազգային բնակության դրել է Ստեփան Շահումյանը։ Ստեփան Շահումյանի առաջարկության հետ չհամաձայնվեցին ոչ միայն վրացի բոլշևիկները, որոնք ուզում էին Անդրկովկասում ստեղծել միասնական մի կենտրոն Թիֆլիս մայրաքաղաքով, և ոչ էլ ադրբեջանցի մուսավատականները, հետո վրացի մենշևիկները, որովհետև նրանք ամեն կերպ աշխատում են իրենց հարցերը լուծել հայ ժողովրդի հաշվին։ Եթե այդ ժամանակ Ստեփան Շահումյանի առաջարկությունը պաշտպանություն գտներ, իրավիճակը կարող էր բոլորովին այլ ընթացք ստանալ։ Բայց մեր պատմության համար ավելի հետաքրքիր պետք է հիշեցնեմ, որ Ստեփան Շահումյանը չի բավարարվել այդ առաջարկությամբ,
նա երբ որ եղել է Պետերբուրգում, մասնակցել է Ռուսաստանի մասշտաբով տեղի ունեցած մի շարք միջոցառումների, այդ թվում սովետների համառուսաստանյան առաջին համագումարում, նա դրել է, զեկուցել է ազգային հարցի մասին, հաշտության մասին և ներկայացրած իր բանաձևի նախագծում բացարձակորեն հայտարարելու հետևյալը. Ռուսական զորքերը դուրս բերել բոլոր գրաված վայրերից, Պարսկաստանից, չգիտեմ որտեղից, բայց չի հիշատակել Թուրքիան, որտեղ Ստեփան Շահումյանը հասկանում էր, եթե ռուսական զորքերը արևմտյան Հայաստանից դուրս բերել են, բնականաբար նրանց փոխարեն պետք է տեղ զբաղեցնեին թուրքական զորքերը. Ահա արևմտյան Հայաստանի անվտանգության և անկախության հարցերից ելնելով, մենք պետք է հիշենք հետևյալը, 1915 թվականին, երբ որ սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը, արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը, որ մի մասը արտաքսվեց թուրքերի կողմից, մյուս մասը գաղթեցին դեպի Անդրկովկաս և Ռուսաստան. 1917 թվականի սկզբներին, երբ որ արդեն ռուսական զորքերը գրավել էին հսկական տարածքներ, արևմտահայերի շատ-շատերը նորից ետ վերադարձան. Փաստորեն այդ ժամանակ արևմտյան Հայաստանում կար որոշակի հայկական բնակչություն. Այդ խոսքը գնում էր այդ հայկական տեղում մնացած, վերադարձած հայկական բնակչությանը. Ինչ էր հարկավոր դրա համար? Հարկավոր էր, որպեսզի մի հզոր պետություն կարողանար իր խոսքը ասել արևմտյան Հայաստանի վերաբերյալ. Չպետք է մոռանանք, որ եվրոպական բոլոր երկրները, մեծ խոշոր տերությունները, նրանց առաջնորդները, ինչքան ասեք խոսքեր շռայլել են մեր հասցեին, հայ ժողովրդին սիրաշահելու, օգնելու և այլի մասին, բայց հենց որ ժամանակը գալիս էր գործնականորեն խոսք իրականություն դարձնելու, հրաժարվում էին այդ իրական քայլը կատարելուց. Ահա առաջին անգամ խոշոր պետություններից մեկը, միայն սովետական Ռուսաստանի ժողովրդի խորհրդի որոշումն է, որ պետականորեն ընդունեց հատուկ դեկրետ Թուրք-Հայաստանի անկախության մասին։ Պարոն Պետրոսյան, մի փոքր կմանրամասնենք դեկրետի դրույթն է, ինչ էր ներառում։ Ուրեմն, նախ ես ուզեմ ասել, որ դեկրետի վերաբերյալ շատ ուսումնասիրողներ անդրադարձել են համառոտակի, բայց ոչ մեկը չի մտել էության մեջ։ Ուսումնասիրողների մի մասն էլ, հեղինակների մի մասն էլ, դեկրետը, ինչպես օրինակ ասենք, դաշնակցության նշանավոր ղեկավարներից Սիմոն Վրացյանը համարել է անհեթեթություն։ Զարմանալի է, մի դեկրետ, որը հրճակում էր արևմտյան Հայաստանի անկախությունը, դաշնակցության ղեկավարներից մեկը համարում է անհեթեթություն։ Սրա մասին այսօրվա մեր դաշնակցության ղեկավարները պետք է խորհրեն, ինչու է այդպես տեղի ունեցել։ Մոսկվայում գտնվում էին, Ռուսաստանում ավելի ճիշտ գտնվում էին դաշնակցության հիմնադիրներից Ստեփան Զորյանը, Ռոստոմ Զորյանը, մի հիանալի անձնավորություն, մեծ հայրենասեր, Վահան Տերյանը, Ռուսաստանի կառավարության մեջ, Լենինի կառավարության մեջ մեծ պաշտոն վայելող Պրոշ Պրոշյանը, Վիպասան Պերջ Պրոշյանի որդին, հենվելով Ստեփան Շահումյանի առաջարկությանը, Ստալինի հետ միասին Լենինին ներկայացրել են առաջարկություն կազմել Թուրք-Հայաստանի մասին դեկրետ։ Նպատակը հետևյալն էր. այնքանով որքանով ռուսական զորքերը գտնվում են Կովկասյան ռազմաճակատում, այդ ձորքերի արկայության պայմաններում հնարավոր էր իրականացնել դեկրետը։ Ահա դրա համար էլ ընդունվեց դեկրետի ուրեմն դրույթներից կարևորները։ Նախ հիշենք, սովետական կառավարության ղեկավար Լենինը պահանջում էր ռուսական զորքերը հեռանան բոլոր գրաված վայրերից, բայց Լենինը բացառություն էր կատարում հայերի համար, որ զորքերը մնան արևմտյան Հայաստանում, քանի որ նրանց առջև դրված էր այդ խնդիրը։
դեկրետում այդ փաստը չի արձանագրվել, բայց Շահումյանին, որ նշանակել էին Կովկասի գործերի արտակարգ կոմիսար, դեկրետով նրան հանձնարարվել էր լուծել ռուսական զորքերի տեղաշարժման հարցը. Այսինքն Շահումյանին իրավունք էր տրվում, որ Շահումյանը ինքը որոշեր ռուսական որ զորամասը հերացներ, որը թողներ։ Մանավանդ որ Շահումյանը պահանջում էր զորքերի անկանոն հերացումը դադարեցնել և տեղերում ստեղծել պաշտպան զորամասեր, քաղաքները, բերդերը, երկաթուղիները, բնակավայրերը պաշտպանելու համար։ Դեկրետի գլխավոր, այսպես եթե կարելի ասել, միտքը կանում էր նրանում, որ առաջին անգամ պետականորեն Ռուսաստանը ճանաչեց Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Ուրիշ ոչ մի երկիր, ոչ մի պետության ղեկավար այդ ճանաչումը չի արձանագրել։ Ավելին, Սովետական Ռուսաստանի առաջին սահմանադրության մեջ դեկրետը ճանաչվեց, ընդունվեց արդեն որպես սահմանադրական օրենք։ Ինչպես կարելի էր դեկրետը իրականացնել։ Դեկրետի իրականացման գլխավոր պայմանը չկտրվել Ռուսաստանից և ռուսական զորքերը պահել ռազմաճակատում։ Ռուսական զորքերին հերացնում էին, շահագրգված էին վրացի մենշևիկները, ադրբեջանցի մուսավատականները, նրանց ձայնակցում էին հայ դաշնակցականները, չիմանալով, որ չի կարելի այդ քայլին գնալ։ Հիմա զորքերը չկային, Ռուսաստանից հեռացան, ով պետք է դեկրետ իրականացներ։ Ռուսական զորքերի փոխարեն գալիս էին թուրքական զորքերը, նրանք պետք է իրականացնեին Արևմտյան Հայաստանի անկախությունը, իհարկե, չէ։ Կարևորվում էր, Շահումյանը պետք է ղեկավարեր Արևմտյան Հայաստանի պետական կառույցների ստեղծումը։ Դա իր մեջ ընդգրկում էր հետևյալը. Նախ սահմանների հարցը չի նշվել, բայց ընդհանուր հասկացում կար Արևմտյան Հայաստանը պատկերացում էր մեր ավանդական 6 վիլայետները։ Ուրեմն հարկավոր էր վերադարձնել աքսորված հայերին, ինչպես Թուրքիայի խորքերը, այնպես էլ Եվրոպայի, Ամերիկայի երկրներ գնացած հայերին, որոնք սիրով կվերադառնային հայրենի օջախ, Ռուսաստանից, Անդրուկովկասից հաստատված հայերին վերադարձնել։ Դեկրետի գլխավոր նպատակներից մեկը դա էր։ Եվ դա ինչպես էր իրականացվելու, պարոն Պետրոսյան։ Շատ հանգիստ, եթե դեկրետով ստեղծվեր Արևմտյան Հայաստանի հայ բնակչության կամավոր հիմունքներով ընտրված կառավարություն, այդ կառավարությունը Ստեփան Շահումյանի հետ միասին կարող էր այդ բոլորն իրականացնել, Ռուսաստանի ժողկոմսովետը պատրաստ էր այդ ամենին աջակցել։ Դեկրետի մշակման գործում կարևոր դեր է խաղացել Ստալինը։ Նա է գրել դեկրետի նախագիծը, նա է զեկուցել դեկրետի մասին, նա է առաջին անգամ թերթերում հրապարակել հոդված Արևմտյան Հայաստանի դեկրետի մասին, նշելով Արևմտյան Հայաստանի անկախության հռչակման նշանակությունը հայ ժողովրդի պատմության մեջ։ Մենք այս հարցը հաճախ մոռանում ենք, նկատի ունենալով, որ Ստալինին շատ են վարքաբեկում, բայց Ստալինը պատմության մեջ գործի չէ։ Հիմա մենք չենք կարող կոչել, որ այդ դեկրետի հեղինակներից մեկը եղել է Ստալինը։ Տեսեք, ովքեր էին դեկրետի մասնակցում։ Դաշնակցության անդամ Զորյանը, Ռոստոմ Զորյանը, կոմունիստ Վահան Տերյանը, կոմունիստ Ստալինը, Լուկաշինը, ձախ էսեր Պրոշ Պրոշյանը, տարբեր կուսակցությունների անդամներ էին, բայց նրանց միավորել էր մի զգացում, բոլորը գիտեին, որ մի ժողովրդի զավակներ են։ Մոռացել էին իրենց կուսակցական տարաձայնությունները, գաղափարախոսությունը և այլն, ամեն ինչ ներդրել էին հայրենիքի փրկության համար։ Եթե այս ընկերները, այս գործիչները հասկացել էին դա, շատ տարօրինակ է, որ Անդրկովկասում գործող քաղաքական գործիչները չհասկացան, չմիավորվեցին Ստեփան Շահումյանի հետ։ Ընդհակառակը ամեն ինչ արեցին
միացան վրացի մենշևիկներին եւ մուսավատականներին, Շահումյանին արտաքսեցին Վրաստանի մայրաքաղաքից եւ նրան զրկեցին դեկրետը իրականացնելու հնարավորությունից։ Պարոն Պետրոսյան, սահմանների մասին ասացիք, որ հստակեցված չէին, ինչու հստակեցված չէին սահմանները։ Ուրեմն այն ժամանակ իրավիճակը հետևյալն էր։ Ռուսական զորքերը գրավել էին ամբողջ արևմտյան Հայաստանի տարածքը։ Եվ դրա տակ հասկացվում էր ամբողջը, որ տարածքը, որ գրավել էին ռուսական զորքերը, դա ընդունվում էր որպես արևմտյան Հայաստան։ Հիմա ես ճիշտ եմ, ես արխիվը նայել եմ, արտաքին գործերի արխիվը, Մոսկվայի կենտրոնական արխիվը, այնտեղ այդ հարցի պատասխանը չեմ գտել, բայց իմ տեսակետը հետևյալն է, որ սահմանների նշման հարցը անդրաժեշտություն չի եղել։ Եթե անդրաժեշտ լիներ, կնշեին, ընդհանուր հասկացություն էր արևմտյան Հայաստան եւ վեց վիլայետներ։ Լավ, ինչու չիրականացավ դեկրետը։ Ինչու չիրականացավ դեկրետը, չիրականացավ դեկրետը, որովհետեւ Անդրկովկասում գործում էին այն ուժերը, որոնք աշխատում էին Ռուսաստանից հեռացնել Անդրկովկասը։ Ռուսաստանը հայտարարել, Անդրկովկասը հայտարարեցին Ռուսաստանի ցանկաղ։ Ամեն ինչ արեցին, որպեսզի ռուսական զորքերը հեռանան։ Այդպիսի պայմաններում հնարավոր չէր դեկրետ իրականացնել։ Պետք է պատասխան տան նրանք, ովքեր չնպաստեցին, որ ռուսական զորքերը մնային ռազմաճակատում, ովքեր Հայաստանը հեռացրեցին Ռուսաստանի։ Այս հարցերի համար պատասխանը այն մարդիկ, որոնք անձիկ գործիչները, որոնք պետք է պատասխան դեն, դեր պատասխան չեն տվել։ Նրանք եւ նրանց հետոքները որոնում են տարբեր պատճառաբանություններ իրենց արդարացնելու համար։ Դրա համար Սիմոն Վրացյանը հայտարարում էր, որ արևմտյան Հայաստանի մասին, անկախության մասին Լենինի դեկրետը անհետություն է։ Հիմա նրանք համարել են անհետություն, դրա համար չեն պայքարել այդ դեկրետի իրականացման համար։ Անցել է 100 տարի։ Այսօր ինչ կարող ենք անել դեկրետը։ Մենք միայն կարող ենք որպես պատմական փաստ հիշել, հիշատակել, որ եղել է այսպիսի իրողություն, ուրիշ ոչինչ։ 100 տարվա ընթացքում եղել է երկու համաշխարհային պատերազմ, պետությունների սահմանները են փոխվել։ Հիմա խոսել դեկրետի իրականացման մասին, դա բավական բարդ բան է։ Պարոն Պետրոսյան, վերադառնանք դեկրետին, զորքերի հետ կապված ասացիք, որ դեկրետում նշված էր արևմտյան Հայաստանում որոշակի զորքերի տեղակայում, ինչպիսի զորամիավորումներ պետք է տեղակայվեն, ինչպես պետք է դա տեղի ունենար։ Շահումյանի մասով ասացիք, ինքը պետք է կազմակերպի։ Շահումյանը գտնում էր, որ պաշտպանական առաջապահ զորքերը պետք է մնան։ Նա գտնում էր, որ ռուսական զորքերը, որտեղ կենտրոնացված են, պետք է մնան։ Ռուսական բանակը ուներ ռազմաճակատի գծում անհամար զենք։ Կարսում, Էրզրում այնքան զենք ու սննդամթեր, բժշկական միջոցներ ուներ, որ կարող էին մեր կամավորները կռվել ամիսներ շարունակ։ Այդ բոլորը թողեցին թուրքերին, առանց կռվի հետ եկան։ Շատ բարդ իրավիճակ էր։ Երբ որ մենք չենք խորանում այդ բարդ իրողությունների մեջ, մեզ թվում է, որ պարզապես սովետական Ռուսաստանը չի կամեցել։ Իսկ Երևանում ինչ էր կատարվում այդ ժամանակ։ Երևանում այդ ժամանակ Երևանը այդ ժամանակ քաղաքական կենտրոն չէր։ Հայ քաղաքական ուժերը կենտրոնացել էին Վրաստանում, գործում էին Թիֆլիսում, Բաքվում։ Երևանը նրանք համարում էին գավառական քաղաք եւ չուներ այն նշանակությունը, ինչ որ այժմ ունի հայության համար։ Իսկ այն մասը, որ ինչու Ռուսաստանի իր սահմանադրության մեջ ֆիքսեց այդ դեկրետը, ո՞րն էր պատճառը, գաղափարը։ Ուրեմն ընդունվեց մի հռչակագիր, որտեղ սահմանվում էր, հաստատվում էր, ուրեմն սովետական Ռուսաստանի ժողովրդի գործնեության գնահատականը, որի մեջ մտնում էր նաև, հիշատակվում էր նաև դեկրետը։ Երբ որ 1918 թվականի հունվարին ընդունվում էր առաջին սահմանադրությունը, Պրոշ Պրոշյանի առաջարկությամբ
այդ դեկրետը մցվել է սահմանադրության մեջ, որտեղ հիշատակվում է նաև Արևմտյան Հայաստանի անկախության մասին ընդունված դեկրետը. Ուրեմն, մենք, օրինակ, մեր պատմաբաններից շատ-շատերը տեղյակ չեն Պրոշ-Պրոշյանի գործնեության մասին. Այ մեր դեկրետի իրականացման, ընդունման առհասարակ ամբողջ գործողությունների մեջ շատ կարևոր դեր է խաղացել նա։ Մի անգամ, երբ որ հարցը քննարկել են, Պրոշյանը համաձայն չի եղել այն դրույթին, որ հարկավոր է զորքերը դուրս հանել, ուրեմն, Արևմտյան Հայաստանից։ Լենինը դսել է բանավեճը և առաջարկել է հարցը հանել քննարկումից, մինչև Ստալինն ու Պրոշյանը կգան համաձայնության։ Այդ համաձայնության շնորհիվ դեկրետում տեղ գտավ այն ձևակերպումը, որ Շահումյանին հանձնարարվում է կարգավորել զորքերի դուրս բերման խնդիրը։ Այսինքն նրան իրավունք էր տալիս, ինչպես վարվել, որ զորամասը նահանջել, որ զորամասը պահել, իր ղեկավարության պետք է լիներ։ Շահումյանը կարող էր այդ բանը անել, եթե Սովետական Ռուսաստանի ծանր Կովկասը չանջատվեր։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն հանգամանալիս պատասխանների համար։ Այսօր այսքանը, շնորհակալություն, հաջողություն կհանդիպենք։